Ներողություն եմ խնդրում, որտեղ գիտեմ Հիմամտովի նաև ինձ հայույում եք, որ ես երկարացնում եմ, բայց ես երկու բար չէի կարող չասել։ Ու պատկերացրեք, այս քննարկելու ժամանակ ես, պարոն Արամյան, հիշեցի Վլադիմիր Վիսոցկուի երգը, որով պատմում է ոստիկանությանը, ասում է, որ տվեցինք սրա մռութը, ջարդեցինք, ասում է, ինքը էլ չի նեղացել մեզանից, մենք իրան պորտվեն տվեցինք, հիմի, դեսեք ես, ինչ են ասում, բյուջեն, արտաբյուջետը, ասում է, արտաբյուջետը այն դիմացինին վնաս ենք պատճառել, հետո իրան լավություն ենք արել, հետ ենք տվել, չեմ հասկանում, ես մեր երկիրը, ուրեմն կարգավորվածություն չունի, որ վեճը իմանանք դա քրեական է, դա կրիմինալ է, թե ինչ է, ոնց եք դուք որոշում, ասենք դա վերականգնում եք, կամ կարող դուք մտնում եք հանցավոր կապի մեջ, հասկանում եք, ասում եք, երրորդ կողմ, ասա, որ ես վնաս ես, տվի, ես էլ կասեմ, հիմա շտկում եմ կես պատճառած վնասը, որով դու սա գալիս և դիմացիր, և դուք ուրեմն մնում եք այդպես բավարարած, իսկ ինչ վերաբերում է, որ ասում եք աշխարհում գոյություն է, ինչը, արտաբյուջետայինը, ես ինքս գտնվելով բազմաթիվ տարիներ ստեղ, մեր հիմա չի աշխատում այդ արտաբյուջետիստը, ուրեմն ասում եք, ինչ, հա, ինչ եք ուզում, մենք կառավարությունից խնդրեմ ձեզ տամ, ինչքան է դուք արտաբյուջեով հավաքելու, ասեց 300, ասեցի ես խոստանում եմ ձեզ 500, ասես չէ, թողեք մեր արտաբյուջեն, ուզում եմ ասեմ, այդուհանդերձ հասկանալի է արտաբյուջեն այսօր ինչ է իրենից պարանակում, և եթե դա այդպես է, և մենք չենք կարող այս հարցում, գոնե առայժմ հասնել հաջողության, ես առաջարկի ձեզ, որ ազգային ժողովը ևս ունենար արտաբյուջետային ֆոնդ, եթե ասենք մենք վերահսկողություն չենք իրականացնում, որտեղից փող գա, գոնա այն եղած արտաբյուջետները թող իրանց 25%-ը տան մեզ, շնորհակալություն։